Ֆորտունան ամփոփել է մարզային իրադարձությունները եւ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Անահիտ Կապետյանն եմ բարև ձեզ։ Պաշտոնական այցով Լորու մարզում էր Չինաստանի ժողովրդավար հանրապետության պատվիրակությունը։ Սա պատասխանայց էր դեռևս 5 տարի առաջ շանսի նահանգ կատարած այցի նպատակն էր նոր հարթակներ գտնել հետագա համագործակցության համար։ Պատվիրակության անդամներն այցելել են մարզի արդյունաբերական ներուժ ունեցող կառույցներ, փորձել գտնել զարգացման հեռանկարներ։ Երկօրյա այցի մանրամասները տեսանյութում։ Չինական ժողովրդավարական հանրապետության շանսի նահանգի պատվիրակությունն արտաքին կապերի ազգարտունաբերության առևտրի ու տնտեսության ինվերսիոն դեպարտամենտի ղեկավար աշխատողներ պաշտոնյաներ աշխատանքային երկօրյա այցով Լորու մարզում էին։ Պատվիրակությունը գլխավորում էր շանսի նահանգի արտաքին գործերի փոխտնօրեն Ջուչնը։ Ծանոթացում մարզի տնտեսական իրավիճակին արտադրական ներուժին Լորու մարզայցելության գլխավոր նպատակն է փոխադարձ համագործակցության ուղիներ վերհանել ու ձեռք բերել պայմանավորվածություններ։ Չին պատվիրակության հետ աշխատանքային Հորդակցյունը վարեց փողմարսպետ Արսեն Դարփինյանը։ Հանդիպմանը ներկային մարսպետանի ոլորտային ստորաբաժանումների առևտրարդյունաբերական պալատի ներկայացուցիչներ, գործարարներ, Հայաստանի և Չինական ժողովրդավարական հանրապետության միջպետական փոխհարաբերությունների զարգացման պայմաններում նրանց այցելությունը Լորու մարզ հնարավորություն կընձեռի առավել առարկայական ուսումնասիրել ու գնահատել մարզի տնտեսական առանձնահատկությունները, փոխշահավետ համագործակցության հեռանկարները։ Ճանաչողական հանդիպման ժամանակ մարսպետի խորհրդական Լևոն Ասլանյանը ծանոթացրեց հյուրերին տնտեսյան առկա իրավիճակին, խոսվեց նաև զարգացման ծրագրային հեռանկարներից, ներկայացվեցին նաև այն ոլորտները, ուր լավ հնարավորություններ կան ներդրումային դաշտի փոխշահավետ տնտեսական համագործակցության համար։ Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիական կենտրոն այցելության հաջորդ կանգառներ, այստեղ էլ խոսվեցին հնարավոր զարգացման նոր արարողիններից, հյուրերը ծանոթացան նաև կենտրոնի կարողություններին ու հնարավորություններին։ Կես ժամանակակից տեխնոլոգիական հեռանկարներով նպատակաուղված տեխնոլոգիական կենտրոնի պայմանների մասին չին հյուրերը իրենց հիացմունքը չթաքցրեցին։ Բարձրավորտ էլեկտրական ցանցեր Փակբաժնետիրական ընկերություն, հյուսիսային մասնաճյուղ, ապա Պուշկինյան Լեռնանցքի վրա տեղակայված Լորի 1 հողմակայան։ Այստեղ էլ նրանք ցանոթացան աշխատանքային պայմաններին եւ կառույցների կարողություններին։ Աշխատանքային այցի երկրորդ օրը չին հյուրերին մարզի ղեկավարն հյուրընկալում Լորու մարզպետը շնորհակալություն հայտնեց պատվիրակության անդամներին բարի կամքի դրսևորման ու մարզի տնտեսական հնարավորություններով հետաքրքրվելու համար, հուսալով, որ շուրջ 5 տարի առաջ շանսի նահանգի կատարած աշխատանքային այցի արդյունքում երկու մարզերի միջև ստորագրած հուշագրի պայմանները այսուհետ նոր բովանդակություն ու գործնական կիրառում կգտնեն։ Պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահի ջանքերով հայ-չինական հարաբերությունները նոր շրջան են ապրում, եւ այս առումով չինական կողմը, ինչպես տեսնում եք, ակտիվացել է ոչ միայն մեր մարզում, այլ նաեւ կառավարական տարբեր ծրագրերում չինական կողմը ներգրավված է, եւ այս առումով շանսի նահանգի մեր գործընկերները աշխատանքային այցով այսօր այստեղ են։ Մենք փորձում ենք հասկանալ 2011 թվականի մեր կողմից ստորագրված հուշագիրը, թե հուշագրի կետերը, այն մի քանի կարևոր կետեր ուներ մեզ համար։ Մենք կփորձենք նաև 2011 թվականի հուշագրի բոլոր ոլորտային հարցերը նորից քննարկել։ Շատ կարևոր է մեզ համար, որ չինական կողմը արդեն ակտիվացել է, եւ փորձում ենք համատեղ աշխատանքային խմբեր ստեղծենք մեր հետագա համագործակցության համար։ Իսկ այս համագործակցությունը կստացվի, համագործակցության արդյունքները մեկ օրում բնականաբար հնարավոր չի տեսնել, բայց մեզ համար շատ կարևոր է այն փաստը, որ չինական կողմը այսօրվանից սկսած արդեն Լորու մարզի համագործակցությունը պետք է ներգրավի 5-ամյա ծրագրի մեջ, եւ ես համոզված եմ, որ առաջիկա տարիների համար այսօր մենք առաջին կարևոր քայլը արեցինք եւ ամուր հիմքը դրեցինք հայ-չինական հարաբերությունների։ Լավատես էր նաև Չին պատվիրակության ղեկավարը, ով ամփոփելով Լորու մարզի տնտեսական ներուժին երկօրյա ծանոթության արդյունքները, առավել իրատեսական համարեց տնտեսական փոխհամագործակցության հնարավորությունները։ Չափազանց տպավորված ենք այս հյուրընկալությունից լեռնարդյունաբերության, զբոսաշրջության, էլեկտրաէներգիայի, այլընտրանքային աղբյուրների, հատկապես հողմային էներգիայի, քիմիական, կորունդի և կալիումական պարարտանյութերի, կերամիկայի ու ապակու արտադրության ոլորտում մենք տեսնում ենք մեծ ներուժ, հատկապես փորձելու ենք տնտեսական փոխհամագործակցության հնարավորությունները խորացնել։ Մեր պատվիրակությունը շատ ուրախ է այս այցի համար։ Մենք ցանոթացանք Լորու մարզի տնտեսական ներուժին, նաև արկախնդիրներին, բանակցություններ վարեցինք համագործակցության հնարավոր ուղիների մասին։ Բանակցությունների արդյունքում մենք ունեցանք լավ արդյունք։ Ես վստահ եմ,
են, որ այս այցելությանը հաջորդելու է արդեն գործնական փուլը եւ երկու կողմերի նպատակները կարդարացվեն։ Ճյուչնը Լորու մարզպետին փոխանցեց Շանսի նահանգի նորընտիր նահանգապետի հրավերը նպատակահարման ժամանակ Շանսիում հյուրընկալվելու մասին։ Արթուրն Ալբանդյանը շնորհակալություն հայտնեց բարեկամ նահանգին հրավերի համար, հանդիպման ավարտին ի նշան ջերմ բարեկամության կողմերը հուշանվեր փոխանակեցին։ Այնուհետ Հայաստան, Չինաստան, Շանսի ու Լորի պաշտոնական այցն ավարտվեց լուսանկարով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Շառնակում ենք թողարկումը Ֆորտունա Լորու մարզային հեռուստաընկերության եւ Մոլորակ լրատվականի շրջանակներում շառնակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, որը նպատակ ունի բացահայտել մարզկենտրոնը վանաձորցիների միջոցով։ Հերթական պատումը Վանաձորը սրտում Ալեքսանդր Հարությունյան։ Անցյալի հարուստ փորձը հանուն ապագայի բարօրության ներդնելով աշխատել, ստեղծել նոր արժեքներ եւ անել հնարավորը, որպեսզի ապրենք Վանաձորում արժանապատիվ կյանքով։ Այս կապակցության մեջ տեղավորվում են Ալեքսանդր Հարությունյանի գլխավոր ցանկություններն ու հույսերը, հանուն որոնց արդարացման Հարությունյանը շարունակում է աշխատել, ստեղծել աշխատատեղեր համակարգախացիների համար եւ որ ամենակարևորն է, երբեք չմտածել սիրելի ծննդավայրը լքելու մասին։ Այս ամենի համար պետք է համարցակ լինել, ի վերջո սխալվում են նրանք, ովքեր գործում են, ոչ թե նրանք, ովքեր սխալվելու վախից չեն ձեռնարկում ոչինչ։ Խոսել մի քիչ քիչ եմ սիրում, բայց սիրում եմ կատարել, սիրում եմ աշխատել, իսկ աշխատող մարդը չի կարող սխալներ չունենա։ Աշխատանքի ընթացքում այդ սխալները կարողանում ենք դեպի դրական ուղու վրա կանգնացնել։ Վանաձորի գլխավոր հարստությունը մարդիկ են, անհատներ, ովքեր սիրում են սիրո քաղաքը։ Այդ սիրահարներն էլ բնավ հարուստ են Վանաձորով, քաղաք, որը իր ունեցածով հանդերձ նաև պարարթող է, որը ներդաշնակվելով հոգատար մշակների հետ դեռ պետք է ծաղկի։ Վանաձևը հստակ է, պարարթողը պարզապես պետք է չթողնել առանց ծաղիկի։ Այսօր դաշտը շատ է մեծացել, ուղղակի կարելի է օգտագործել այդ դաշտի ամեն մի ծաղիկը, պետք է քաղել եւ դնել մեր Վանաձորը։ Ալեքսանդր Հարությունյանը ծնվել է Կիրովականում, Ճարտարագետի ընտանիքում։ Ինչպես բոլոր ավանդական ընտանիքներում, այս մեկում եւս Հարությունյանի շինարար հայրը իր մեծ ազդեցությունն է ունեցել որդու մասնագիտության ընտրության հարցում, սակայն մեկ տարբերությամբ նա աշխատանքի է անցնում բարձրագույն կրթություն ստանալուց առաջ։ 1996 թվականին Ալեքսանդր Հարությունյանը ընդունվում է Վանաձորի ճարտարագիտական համալսարան եւ ստանում տրանսպորտի գծով մեխանիկի մասնագիտություն։ Երկրորդ իրավագետի մասնագիտությունը Հարությունյանը ստանում է Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում։ Այժմ էլ կրթությունը շարունակում է Հայաստանի Պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում եւ ավելացնում շինարարի հարուստ գիտելիքները։ Հայոց բանակում ծառայելուց հետո Հարությունյանը ջերուցող ընկերությունում աշխատում է որպես ավագ վարպետ, 2003 թվականին նույն կառույցում գլխավոր ճարտարագետ, մեկ տարի անց էլ հիմնում ու ղեկավարում է Alec Term ընկերությունը, որը մինչ օրս գործում եւ աշխատատեղեր ստեղծելուց զատ որակյալ ծառայություններ է մատուցում։ Ալեքսանդր Հարությունյանը 2008 թվականից Վանաձոր համայնքի ավականու անդամ է։ Երկու որդիների հայրը այս հաջողությունների համար պարտական է իր հորը, ով մշտապես, ինչպես որդու, այնպես էլ թոռների մեջ սերմանում է հայրենասիրություն եւ աշխատասիրություն։ Իսկ հայրենասիրությունը սկսվում է ընտանիքում, շարունակվում աշխատավայրում եւ լիարժեք դրսեւորվում սիրելի քաղաքում։ Պատրաստ եմ իմ կոլեկտիվը, քանի գնա, ինչքան ուժ ու եռանդ ունեմ, ամենացորդ ձևով ներդրում անել, որ մարդիկ
մնան մեր երկրում, մարդիկ ապրեն մեր երկրում, մեր քաղաքում։ Ալեքսանդր Հարությունյանի Վանաձորին ձուլված կյանքը օրինակ է այն ճշմարտության, որ Վանաձորը հնարավորությունների քաղաք է։ Պարզապես պետք է նշմարել լուսապայծառապական ու քայլել դեպի այն, որը Հարությունյանն արել է դեռ մութ ու ցուրտ Վանաձորում, այն ժամանակ, երբ շատերը լքեցին քաղաքը։ Ես պետք է միշտ մնամ Վանաձորում, ապրեմ ու իմ լուման ունենամ մեր քաղաքի համար։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսապայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Այլ թեմա, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից այսօր սննդամը թերք են ստացել նաև Թումանյանի տարածաշրջանի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները, ծրագիրը շարունակական է այսօրվա և առաջիկայի մասին Սարգիս Գոքորյանի տեսանյութում։ Տերնատարներն այս անգամ ուղևորվում են Թումանյանի տարածաշրջան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերք հատկացվեց նաև Թումանյանի տարածաշրջանի բոլոր համայնքների նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Այս աջակցությունը նպատակ ունի հնարավորինս կրճատել մանկապարտեզների ծախսերը, ավելացած գումարով ըստ կարիքների հաստատություններում իրականացվում են այլ ծրագրեր, սկսած վերանորոգումից մինչև վարձավճարների իջեցում եւ այլն, եւ որ ամենակարևորն է, երեխաները ստանում են որակյալ սնունդ։ Նա միշտ ուշադրության մեջ է պահում մատաղ սերնդին, սա մեծ օգնություն է, որովհետև բոլոր ընդգրկված սննդամթերքները շատ կարևոր են։ Պարոն Կարապետյանի կողմից այս բարեգործական ակցիան ուղղակիորեն նպաստում է սննդակարգը բարելավելուն, նաև նախակրթարանի ֆինանսական խնդիրները որոշակիորեն լուծելու համար։ Ես ցանկանում եմ նման մարդիկ Հայաստանում շատ ավելին լինեն, գնահատեն դպրոցական տարիքը, այստեղ է ձևավորվում երեխան։ Ոչ միայն սննդի տեսականու կամ հիմնական սննդի բավարարման համար իր դա մեզ աջակցում, այլ շատ-շատ մեծ աջակցություն է նաև ֆինանսական առումով, որովհետև մենք կարող ենք ֆինանսների մեջ այնպես հիմա կողնորոշվել, որ հիմնական սննդից բացի մենք կարող ենք տալ այլ սնունդ, որը մինչև հիմա մենք չենք կարողացել տանք։ Նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Կարեն Կարապետյանի կողմից նման աջակցություն կլինի Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Սննդամթերքի բաշխումը սկսվել եւ ավարտվել է Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջաններում ու Վանաձորում, այսօր նաեւ Թումանյանի տարածաշրջանում։ Առաջիկայում նման աջակցություն կստանան նաեւ Գուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների համայնքների բոլոր մանկապարտեզները։ Շարունակվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի բարեգործական ծրագրերից մեկը Լոռու մարզում, որի շրջանակներում մարզի 100-ը հասնող բոլոր մանկապարտեզները ստանում են սննդամթերք։ Սա այն սննդամթերքն է, որը մանկապարտեզներին պետք է ամեն օր։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող սննդամթերքը ներառում է ալյուր, շաքարավազ, նպարեղեն, տարատեսակ քաղցրավենիքներ եւ այլն։ Լոռու մարզի մի քանի տասնյակ մանկապարտեզներում երեխաների սննդակարգում արդեն լուրջ փոփոխություններ են եղել։ Բարեգործական բազմաթիվ ծրագրերի կողքին այս մեկը ևս իր մեծ նշանակությունն ու կարևորությունն ունի Կարապետյանների ընտանիքի համար։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ալավերդի։ Together for Armenian Հայաստանում ստեղծված կայքի ստեղծման ու նպատակներին արդեն ծանոթ են նաև լորեցիները։ Համահայկական հարթակի շնորհանդեսը տեղի ունեցել Մայրաքաղաքում, Շիրակի մարզում մասնագետներին ներկայացնելով կայքի հնարավորությունները, հերթը հասավ լորեցիներին։ Առավել մանրամասը ներկայացվող ռեպորտաժում։ Together for Armenian
Ուկրաինա միասին հանուն Հայաստանի զարցանց հարթակ է, որը ստեղծված է խթանելու մասնագիտական փորձառությանը փոխանցումը Սփյուռքից Հայաստանյան համայնքներին իշահ երեխաների հարթակը ստեղծվել է Եվրամիության կողմից ֆինանսավորվող և ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի կողմից իրականացվող սոցիալական արձագանքն աշխատանքային միգրացիային ծրագրի շրջանակներում։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը առաքելություն արևելք, հայ բարեգործական ընդհանուր միությունը և Եվրամիության Հայաստանյան պատվիրակությունը Երևանում հայտարել էին համատեղ նախաձեռնության մեկնարկի մասին։ Ամիսներ հետո ծրագիրը կյանքի կոչվեց և այսօր արդեն ներկայացվում է մարզերում։ Ես վստահեցին, սիրեցին ծրագիրը, իմացան ծրագրի մանրամասները և համապատասխան որոշակի կազմակերպչական աշխատանքներից հետո վերադարձան Հայաստան, տվեցին, փոխանցեցին իրենց գիտելիքները, կապեր հաստացեցին այստեղ որոշակի կառույցների, հասարակական կազմակերպությունների հետ, համայնքի ներկայացուցիչների հետ և վերադարձան այն երկիր, որտեղից որ եկել են, և այդ կապերը առայժմ շատ լավ աշխատում են, այսինքն այդ կապը շարունակվում է Սփյուռքի հետ, այ հիմնական նպատակը դա է։ Արցանց հարթակի համահեղինակների հանդիպումը մարզի սոցիալական հիմնախնդիրներով զբաղվող հասարակական կառույցների ու մարզպետարանի համապատասխան ստորաբաժանումների ներկայացուցիչների հետ ցավ մարզպետանի նիստերի դահլիճում։ Հանդիպման մասնակիցներին ողջունեց մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, նա իր գոհունակությունն արտահայտեց սոցիալական արձագանքն աշխատանքային միգրացիային ծրագրի վերաբերյալ, որի շրջանակներում արդեն իսկ որոշակի աշխատանքներ են իրականացվել նաև Լոռու մարզում, ուղված աշխատանքային միգրացիայի մեղմացման ու միգրանտների ներգրավվածությանը տեղական ծրագրերի իրականացման համար։ Այն հոտ արցանց հարթակի ստեղծման շարժառիթների ու նրա հիմնական գործառույթների մասին խոսեցին Առաքելություն Արևելքին կազմակերպության ներկայացուցիչն ու վեբ կայքի փորձագետը Գևոր Ֆորարմինյան, անվճար վեբ հարթակ է, որի միջոցով Սփյուռքի տարբեր ոլորտների մասնագետներն ու հայաստանյան համայնքների ներկայացուցիչները կարող են կապ հաստատել և աշխատել համատեղ նախագծի վրա փորձի փոխանակման ու մենթորության միջոցով։ Հարթակը հիմնված է համախմբման ու փոխադարձ արդյունավետ ներգրավման սկզբունքների վրա, այն մշակվել է նմանատիպ միջազգային հաջողված ցանցերի փորձի հիման վրա։ Այս տեսակի մասնագիտական համագործակցությունն ապացուցել է իր արդյունավետությունը նաև Հայաստանում մի շարք այցելությունների շնորհիվ, որոնք կազմակերպվել են ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի և Առաքելություն Արևելքի կողմից դեռ 2014-15 թվականներին Եվրամիության ֆինանսավորմամբ ծրագրի շրջանակն։ Սպասերիկները համ մեծ են, համ ճիշտ ասած զուսպ, այսինքն փորձում ենք տեսնել, թե ինչքանով է օգտակար, ինչպես է այն ընկալվում, երբ որ ներկայացնում ենք, իհարկե կան տեղեր, որտեղ պետք է մենք նաև աշխատենք հարթակի վրա։ Ըստ բանախոսների հարթակում արդեն գրանցվել են 15 փոքր ծրագրեր Հայաստանի տարբեր մարզերից, որոնք առնչվում են երեխաներին ուղղված սոցիալական ծառայությունների ստեղծմանը։ Չնայած որ հարթակը նախատեսված է երեխաներին առնչվող հիմնահարցերի լուծման համար, այն նույն արդյունավետությամբ կարելի է կիրառել նաև այլ ոլորտներում, ասենք օրինակ բիզնեսում, զբոսաշրջության կամ էլ գյուղատնտեսության մեջ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեր լրազանգյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն բարի լուրեր։ Հաջողություն։